Հնարավորություն ինձ հեշտ է խոսել այս թեմայով, որտեղ ես խոսում եմ մոտավորապես 20 տարի, դեռ այն ժամանակ, երբ որ փորձեցին վերականգնել, ոչ թե փորձեցին, այլ վերականգնեցին այդ կոչումները, համարում եմ, որ դա բացարձակապես անիմաստ բան է։ Գիտեք, չի կարելի իդեալականացնել ժողովուրդ բառը։ Շատ հաճախակի դա իդեալականացնում, այ ժողովուրդը սենց որոշել, ժողովուրդը սենց ուզել։ Եթե մենք գնանք ժողովրդի քմահաճույքով, Հայաստանի Հանրապետության օրհներգը կլինի անապատի արևը կամ պատրուտաշը սկապել են իրականում, չէ՞։ Եթե մենք մի քիչ անցնենք ավելի քաղաքական դաշտ, մենք կհիշենք, որ ամենաբռնատիրական պետությունները և անցյալում և հիմա կոչվում են ժողովրդական հանրապետություններ, որևէ դեմոկրատական երկիր իրան ժողովրդական չի կոչում, դա սպեկուլյացիա է արդեն։ Ուրիշ հարց կապված այս չեղարկման հետ։ Կարծում եմ, որ նման որոշում նախագիծ պետք է կայացվեր ամենաբարձր մակարդակով և չվերաբեր է միայն ուրեմն մշակույթի ոլորտին, որտեղ մենք ունենք վաստակավոր շինարար, բժիշկ, ուսուցիչ, կարծում այդպես կարելի է շարունակել մինչև վաստակավոր կոշկակար և վաստակավոր ուղղման բանկի աշխատող, առավելինս կարծում կանունից վաստակավոր լրագրող կոչում, եթե չեմ սխանում, ընդհանրապես անհասկանալի բան։ Ավելորդ, մտնողորդը փչացնող, ես քանի որ այդ ժամանակել եղել եմ թատրոնի ղեկավար, ես հիշում եմ, թե ինչ է սկսում կատարվել և վերականգնեցին այդ կոչումները։ Ինչպես կոչում ստանալը դարձավ գերագույն նպատակ, այլ ոչ թե ստեղծագործելը, ոչ թե հանդիսատեսի արձագանքը, ոչ թե մասնագիտական ոլորտի և նկատմամբ փառատոններ, մրցույթներ և այլն, այն ինչով դա։ Պետությունը ունի լծակներ ցույց տալ իր վերաբերմունքը արվեստագետի հանդեպ։ Նախ կան շքանշաններ և մեդալներ։ Հաճախակի օրինակ է բերվում Ֆրանսիան, այդ Պապուա Լեգիոնի շքանշանով, այո, նա ունի մի քանի աստիճան և դա տրվում է բոլոր ոլորտներում, այլ շատ առանձնացված մոտեցում կապերան, Շառլ Ազնավուրն ուներ, բայց դա չի նշանակում, որ մնացած բոլոր երգիչները պետք է դա ունենան։ Եվ վերջինը, ես կարծում եմ, շատ մի կարևոր խնդիր ունենք։ Մենք խոսում ենք պետության վերաբերմունքի մասին արվեստագետի հանդեպ, գնահատականի հանդեպ։ Իսկ արդյոք մենք վերլուծել ենք, թե ինչ վիճակում են գտնվում մեր արվեստագետները, որոնք 40-50 տարի ծառայել են, իրենց, պես ասած, տաղանդը մաշեցրել են, բեմում, Կտավի առաջ, գիտեմ, համերգասրահներում և այլն, չէ, որ արվեստագետները բիզնեսներ չունեն հիմնականում, 99%։ Եվ մենք այդ մարդկանց ուղարկում ենք 50,000-ով թոշակի, փոխարենը տալով մի, այսպես ասած, կտոր, թե դրանով։ Ես կարծում եմ, որ երբ վերանա այս անիմաստ վասկը, որը իրականում ոչ մեկին պետք չի, հանդիսատեսը, երբ գալիս է Վահան Արտրունու համերգին, իրեն շատ քիչ է հետաքրքրում Վահան Արտրունուն ու այդ կոչումը թե չունի։ Ես ինքս փորձով ասեմ, եթե դուք անցնեք մեր թատրոնի դիմացով, դուք կտեսնեք աֆիշները մեր թատրոնի, որի տակ գրված է իհարկե թվով է թատրոնի ղեկավար, այնտեղ գրված չի արվեստի վաստակավոր գործիչ, ես երբեք թույլ չեմ տվել դա գրել։ Եվ մամուլի ասուլիսների ժամանակ, երբ ինձ հարցրել եմ ինչպես ներկայացնենք, ես ասել եմ հանգարծակի չնշեք այդ կոչում, եթե ինձ պետք է ճանաչեն այդ կոչումը, բայց լավ է չճանաչեն։ Կարծում եմ, մենք մեր վերաբերմունքը արվեստագետի հանդեպ պետք է ցուցադրենք նրանով, որ տանք իրեն հնարավորություն արժանի ձևով ներկայանալ, կարողանալ ստեղծագործել, ապահովել այդ հնարավորությունները և ապահովել նաև իր արժանապատիվ կյանք, երբ նա ավարտում է իր ստեղծագործական ուղին։ Սա իմ համար շատ ավելի կարևոր է, քան այդ կոչում չճանաչելը։